Փոփոխություններ կենսաթոշակային կուտակային համակարգում։ Կուտակային կենսաթոշակային համակարգում ներդրված նորամուծությունը փոփոխվել էր ներդրումից 2 ամիս անց։ 40 և բարձր տարիքի քաղաքացիների կենսաթոշակային խնայողությունները ներդնել բարձր ռիսկային պորտֆելներում, ինչը նշանակում էր որոշակի ռիսկերով ավելի բարձր արտոնություններ ստանալ։ Փոփոխությունը թույլ է տվել կուտակային կենսաթոշակային համակարգում ընդգրկված անձին օրենքն ուժի մեջ մտնելուց հետո 1 ամսյա ժամկետում փոխել իր պորտֆելը։ Սակայն մինչ 1 ամիսը լրանալը իշխող թիմի մի քանի պատգամավորների նախաձեռնությամբ փոփոխություն կատարվեց նոր ընդունված օրենքում։ Սա նշանակում է, որ հաջորդ տարվանից բոլոր տարիքային խմբերի կենսաթոշակային խնայողությունները կվերադառնան ցածր ռիսկային պորտֆել, թեպետ քաղաքացին իրավունք կունենա փոխել այն իր ցանկությամբ։